በհաղորդավար ավետ բարսեղյանի աներող բնակարանը թალանած անձը եւ ինչ պատմությունով է նա հայտնի 2020 թվականի ապրիլի 12-ին ժամը 23:30-ի ሰዓմաներում Երևանի ዳնիել Վարուժանի փողոցի տներից մեկի բնակիչ 58 ዓմի աբրամ քն ահազանգել է ፖստիկանության մալաթիայի բաժին եւ հայտնել որ նույն օրը ժամը 19-ից միchev 23-ն կար ժամանակահատվածում անհայտ անձ կամ անձիկ դերևս անհայտ պայմաններում մտել են իր տուն եւ այնտեղից գողացել են մոտ 110.000 ամն դոլարին համաժեք ոսկiazart և գումար։ Փաստի արդի Մալայցիայի քնչական բաժնում հարուցվել էր քրյական գործ։ Հայտնի է դարձել, որ Աբราհամ քն Հայտնի հաղորթաբար երկհան Աբեդ Բարսեղանի կնոջ հայրն է։ Եվ ահա 3 հայտի դարձավոր Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Մալայցիայի քնչական բաժնի քննիչի որոշմամբ այս դեպքով ձերբակալվել է Երևան քաղաքի Կուրգինյան փողոցի բնակիչ 32 ամյա Սևակ Բան, որը կասկածվում է Աբեդ Բարսեղանի աներոջ բնակարանից կողություն կատարելու մեջ։ Իս Սվագբաբայանն է, որ ապրում է Երևան քաղաքի Կուրգինյան փողոցում եւ եղել է հենց Ավետ Բարսեղանի աներոջ հարևանը։ Այսքանով ամենից շի ավարտվում ամրու լատականին հասած տեղեկությունների համաձայն, Սվագբաբայանը առաջին անգամ չէ որ հայտնվում է Իրավապահների տեսադաշտում։ Բանն այն է, որ դեռևս 2012 թվականի սեպտեմբերի 10-ին Իրավապահները բացահայտել էին, որ նա ապուրինի մուտքեր գործել Աքոթանջանին պատկանող Երևան քաղաքի Կուրգինյան փողոցի 23 շենքի թիվ 2 բնակարան եւ Ննջասենյակի փայտ նի հաճտակել էր Քոթանջանին պատկանող տարբեր աջողության ոսկի ազարթեր, գումար, Konverse բանկի Visa Classic card, սուպերմարկետների ցանցի կուտակային card-ի վրա գրված իր բջջային հեռախոսի քարանիշ թվերից բաղկացած PIN եւ բու գաղտնաբերը եւ տարբեր AIC card-եր։ Քոթանջանին պատճառելով խոշոր չափերին հասնող ընդհանուր 800 000 դրամ։ եւ ահա դատանն նրան այս առարկի համար ազատաձեռն դատապարտել 4 տարի ժամկետով։ Իդեպ վճիռը կասնող դատավորներ ելել էր ոչ ավել ոչ պակաս Երևանի ղեկին քաղաքապետ Եван Զախարյան Արտակ Զախարյանը, որը հետագայում հerrացավ տատական համակարգից։